Varvum ey yerevanı, amran gezi çırol. Varvum ey evim sirti, amhak sirten çov. Merbadezi tiranlerit, aha karel berelem pez. Bayti hinç pez, asa hinç pez. Hampul karem kuşırt Ողջույն։ Ողջույն։ Նասեն փողոցի վրա ենք։ Հա, ամսիկանից նա նաջի։ 10 հունիսի։ Հունիսի 10-ն 3 անց 3 անց 10 երևի։ Հա, 10-ի վրա բարեշ ենք 3 անց։ Աստեղ ինչ որ նոր բան է բացվել, ռեստորանա, ոնց չկար sense բան։ Մի հատ հլը մոտենանք։ Ես ֆիրման էլա դուրս եկի, հա, ստեղիցս, նայի, փագասախ, հենա վերևը գրացա, գինոսի, Ա, գինոսը վաղուցա դուրս եկի, Ա, գրացը մնացելա, բատեղը ոչ մի բան չկա, հա, ես նոր շենքեր են ստեղ, դեն մուտքն էր, փագա մուտք էլ, ընդեղ մի տեղ մեր տունն է, Այ մեր տան կողքի բարձրահարկը երևում է։ Մերը չէ, այն նորակառույց բարձրահարկը։ Մերը փոսի մեջ է։ Մի հատ մոտենանք այս ռեստորանին, լավ ընկավ մեր ճանապարհին։ Ոտի տակ։ Ոտի տակ ընկավ։ Բարի, լավ է։ Լավ է։ Բակա։ Ես ինչա մոն Մոլոն մոֆլոն մոֆլոն Այն հատ կողքը հայերեն գրեին այն արդ Սենց հա Սենց բլյուզերով Բլյուզա անդեղ Բա Այդ լավ չի Չենք կարա նկարենք Որ բլյուզա լավ է բայց որ նկարել չենք կարա վատ է Ինչ անենք մի հատ հլը մոտենանք ստեղից Ես ստեղից նկարեցի բոլա Մոտենանք որ Չերևանք, այս մարդիկ Չերևան չխանգարենք։ Դու կողնակից ես խորանալուն։ Չէ։ Կողնակից չեմ։ Դե որ կողնակից ես։ Չենք խորանա։ Այսինքն ինչ որ ապակեպատ տանիքը։ Ես էլ ստոր գետնյա, հա՞ ես։ Ես ինչ ռեստորան եկողների համար է, թե Դե բանկին չգիտենք։ Լավ։ Գնանք մի հատ Շատրվանի տարածքը, հա, պարզենք ոնց է մասիվը։ Էլի շատ վատ վիճակում էր։ Մի վախթ է, հիմա կարող է ուղել են արդեն։ Ես Կոնվերս բանկի մուտքն է։ Գիտեք, ստեղ լիքը բանկեր ունենք են։ Խաչմերուկում ու մի հատ էլ ստեղ Կոնվերս։ Դե գնանք Խաչմերուկ ենք գնում։ Գինոսի ստեղ էլ է գրած անայիտես։ Ես Կոնվերս բանկը։ Այդ շատ հետաքրքրում է կարենք Կրիստինայից իմանանք։ Ստեղ վերևները ինչ որ աչքի սելի բաներ կան անայիտ։ Ես երկու շենքով պետքա մի օր լուրջ զբաղվելս։ Մասիվում բերել դրել են, մենք խաբար չենք։ Ինձ թվում է անտեղ էլ է ինչ որ ուտելու տեղ։ Վերևա։ Հա։ Դե կարանք մտնենք, թե չենք կարա մի բան, հա, փորձելը ուրիշ բան է։ Այսօր որոշեցինք չփորձենք, հասկացա։ Այսինքն արդեն ջուր կա, այն անգամ ցիստերնայով կանիստրով ներողություն բերում էին, հիմա արդեն Շլանգով ջրում են, տենանք ես խոտը կկանանչի նորից։ Շատրվանը անջատած է թարսի պես։ Անայդան էսր լավ հոգնել առավոտից, ոտի վրա էր ճաշ մաշերեփում, գիտեք, երեխեքը պտի գան։ Ասեցի ինդեղ նստի, մինչև ես, հեն որդեղը, հա, հենա։
Մինչև մի հատ այս մասից ցույց տամ։ Մասիվ է, այս մի հատ հոյակապ այգին ունի։ Երեք Դավիթ Աշենով էինք, չէ, անհանգստացած։ Ու դիմասն էլ դե շատրվաններն այնտեղ հետաքրքիր կլինի նայել։ Հա, եկեք ստեղ մի հատ այս ցուցանակը նայեմ, հայր։ Մերոնցից մեկի հայրն է, հեղինակը, Գայի Արձանի։ Ու կարծում եմ ընդհանրապես էս բոլոր համալիրի, թե այդ երևի առանցին ճարտարապետ է, հա, համալիրը, բայց դե բարիլևները երևի էլ ինքն է արել էլի։ Այստեղ գրացա, մի հատ մոտենանք։ Ժողովրդական նկարիչ, քանդակագործ Սուրեն Նազարյան։ Պուրակն էլ հենց իր անունը ա դրած, այս պուրակը։ Դե, որդուն էլ ողջունենք, Արշակ ջան ողջույն։ Այս ենց է, ստեղ վերջերս վերանորոգեցին, ոնց որ թե վերջնական պրծան արդեն վերանորոգումը։ Հին անգամ որ նկարում էինք, դեռ վերջնական չէր։ Լավ է, բավականին։ Դե գնացինք Անահիտը, այնտեղ շատ հանգստացավ։ Այս ծաղիկները նոր ա ստեղ, այս կանգարի մոտ, չկար սենց բան հաստատ։ Ինչ կարող ա լինի։ Չես, դու էլ չես պատկերացնում, հա։ Դա տեսնենք թող լինի։ Տեսեք։ Հա։ Ինչ հոտ ա։ Բարդի հոտ ա։ Եա։ Այո։ Մերոնցից Անին ինչ լավ երեկվա վիդեոյում նկատել էր, չէ՞, Վարդի տերևները էլի ծաղիկի, որ գրել էր նես լավ մուրաբակը սարքեի։ Ես նկարելու չէ էլ նկատել։ Ես էլ։ Անին երևում է լավ մասնակետ է մուրաբաների։ Ողջույն։ Էդ մեր Անին։ Ծատուրյան Անի։ Չէ, Կարապետի կինը։ Ա, Անի Միսայելյանը, էլի մեր Անի։ Բա ինքն էր գրել։ Ճիշտ է, ողջույն Անի ջան և Կարապետ։ Չէ, արի դու Անին բարևի, ես Կարապետին։ Ես Նանսեն փողոցնա դեպի վերև, մենք գնում ենք, որտև ընդեղ անցում ա, գնանք անցումով անցնենք։ Կուլտուրական բոլոր հեծյոտների հետ, են մեկը թոտովենցներ, հիշացնեմ էլի ձեռի հետ, չէ, են էլ Դաստայևսկին անդեղ, շատ հետաքրքիր գրով ակը, եթե տենում եք, հասցնում եք, կարդացեք, մինչև լույսը փոխվի։ Դե այս կաբելները խանգարում է, ես չեմ տենում։ Հա, որտև են համարձակները կարմիրի տակը սկսեցին գնալ, բայց աստորեն ճիշտ էին, գիտեին, որ ես ա փոխվելու է։ Չտես, արդեն վերջացավ։ Հա, հա։ Դրա համար արագա պետք է։ Հա, մի հատ էլ կարասկա, հա, մասիվում։ Հա, այո։ Բայց այս կենտրոնի նման շքեղ ռեստորաններ չկա, ինձ թվում ա բնական ա էդ։ Այս անկյունը ինչ էլ վատ չի, չէ, ոնց է։ Լագիչն է, չէ։ Փողոցը նեղացրել են։ Բոլորը մանգալու ձգտում են կենտրոն։ Հա, ինչ է։ Այս կենտրոն չէ, հաճախորդներ չէ։
Հանդեպս են գայի արձանի մոտ որ բացել էին ծանոթ մարդեր, ասես ձեր չի տալի, փակեցին։ Հիշում ես մարոժնեին անային վաճառում։ Այդտեղել եմ հիշում, վերա շատ լավ կաֆե կար։ Քանի տարի մնաց, մեր չփակվեց, որտեվ հաճախորդ չէր գնում։ Հա։ Մեր մասիվցիները չեն սիրում կաֆեներ, ռեստորաններ հաճախել մասիվում։ Բայց քի երեխեքը որ փոքր էին, մարոժնեանոցը լավ էլ գնում էինք։ Այգու մեջտեղը որ կար, հիշում ես։ Սովետի վաղ չէ։ Հա, հա, ասենք հա, ճիշտ ասում։ Հա, հա, լավ, ճիշտ ես ասում։ Տանգացավ ժողովուրդը։ Այդենում ես, հա, հա, այ ճիշտ ես ասում։ Սովետի վաղ տարբերություն չկար, կենտրոնում կոֆե խմեիր, մասիվում խմեիր։ Չէ, բայց այդտեղ նայ ես սրճարաններին, ռեստորաններին լավ սախ այգին զբաղացրել են։ Մենք նստել ենք այստեղ մի անգամ։ Հա, կարող է։ Ինչ։ Ինչ պատվիրել, բայց նստել են։ Շատրվանը ափսոս էր, միացրած չի։ Ահա, երաժշտությունը սկսվեց արևելյան։ Ալևոր չի խանգարում։ Էս մեկ։ Դենանք քանի հատ կհաշվենք։ Այնտեղ երկու։ Էս մեկը երեք, այդ որոնք հաստատ են երևում հիմա աչքով, որտև այն անկյունում չեմ մանում ինչա։ Այս մտածի, այն անկյունում էլ կատես։ Այդ չուս տվեց, չէ հաշվեցի։ Այս երկուսը հաշվեց, իրանք տարբեր։ Այս անկյունում երկու հատ հաշվեմ, ղելանը մի հատը, հարի մի հատ նավսյակի հաշվենք։ Ես շատրվան ինչ վախենալի տեսք ունի, չէ հանջիրում։ Վախեցար։ Հա, ճիշտ է։ Վախենալու է ինչ որ տեղ։ Ջուրը թաքցնում էր, չէ, ինչ որ ձևով։ Բայց լավն է ջուրը, նա ինչ մաքուր է։ Մենք մի անգամ իշմ ես նկարում ենք կեղտոտ։ Հա։ Սիգարետների մնացորդներ է, հիշում ես։ Դու նկատում ես, չէ, ահագին մաքրվել է։ Ահագին տեղեր։ Հա, այնտեղ պինպոնգ եմ բերել։ Պինպոնգ չկար։ Ես այսպես մեքենաներ են։ Շատ հպարտ են, երիտասարդը քշում է։ Հա, դե ինքը առաջինն է, այն հետևից փոքր եղբայրն է երևի։ Հա, այնտեղ էի նոր կանգնած, Անահիտ այնտեղ նստած, այդ են բանկերը։ Ու չգիտեմ ինչը, մոռացա այն հիմնարկի անունը ոնց էր, որ փակվել է։ Գինոսի։ Գինոսի։ Թե գինոսի, չգիտեմ, մի խոսքով։ Մի խոսքով։ Մի վաղ թիմպոնք շատ լավ էի խաղում, առանց գլուխ գովալու։ Հա, չիմպիոն էի, չէ, ձեր ինստիտուտի։ Սրճարան Էդեմը փագ ան այդ։ Հա։ Ալո, ոնց է կանանչ էս մոսը ան այդ։ Հա։ Ես տարի շատ խիտա կանանչ։ Ես սենց լուծում կտան, հա, տվեցին մեկին, որ էլ Գորշյանի քաղաքապետարանը, թաղապետարանը, այդ էլ ազև, ոչինչ։ Ունը կնամում են, չէ տարածքը։ Հա, էլ է։ Էլի բանա։ Վերջի անգամ ես հատվածը շատ տխուր էր, հիշում ես։ Հիշում եմ։ Կեղտոտ։ Չէ, այն կողմը մի րոպե քիթս հանեցի, տխուր էր շատ։ Նայեք, ես սեփականից հետո պետականը։ Ուշտը տխուր է, այլ սարսափելի է։ Հա։ Ես ինչա, ոչ մի բան չի մնացել։ Շատ շատ վատը։ Այնտեղ էլի երաժշտություն է գալի։ Հա, այնտեղ էլի ինչ որ կաֆե է, տես։ Կանանչով փակվել են, ապրում են առանձին կյանքով։ Այստեղ ոչինչ, էլի ես կինը կարացել եմ մի հատ նստարան գտնի ռեստորանին մոտիկ։ Հա, այս նստարանները։ Բայց դեռ նստում ես, ինչի վրա ես նայում ես։ Քանդուկ հարաբ վիճակի։
կտրված։ Այ անայդ այդ երկաթ գծի այն մանկական երկաթ գծի թունելների մոտ էլի։ Հա։ Այն շատրվանը որ մնացել էր, ասես տեսք ուներ, լսրանց էլ տխուր։ Լավ, ես հասկացա, հայտը սենց է։ Կամ սաղ տվեք մեզ կաֆե ռեստորան սարքենք, կամ էլ սենց թող մնա։ Եթե չեք տալի։ Բայց ջրում են։ Հա, ջրում են։ Ճիշտ է։ Էդ լավ է գնա։ Ջրում են։ Ես ջուրը ինչ որ շատ առատա։ Շատ այլա, չէ։ Իսկ կարող ես հիշես, Անահիտ, մի անգամ որ նկարեցինք ստեղ շատ գեղեցիկ սենց լիքը։ Այս ստեղ է, հենց այս ստեղ։ Ահա, հովանոցներ էին կախած, զոնտիկներ, գույնավոր, այս վիճակը վիճակ չի։ Դենաս պլանում ինչ-որ բան կա։ Խաժայիկի մոտ, որ շկաֆը քնքի բացում ես։ Կոտրտա, ջարդա, ծկերտո, դրսից լավ է։ Չորը տվել է ֆանտանների։ Այս սրճարանն էլ ինչ-որ չէր աշխատում։ Որը։ Այս մեկը էլ է։ Բայց բաց է։ Հա, բաց նստախուրա, որ համարը փագի նման մի բան է։ Չարաչխոսում ենք, համարը չեն գնում էստեղ, այսքան կապաները։ Չքան մարդ պետք է գա, որ լցվեն։ Հենա, երկու հատ զոնտիկ մնացել է, բայց գետնին դրած։ Սրանք այն անգամ էլ կային։ Հա, մեջն էլ խոտ բան էր, չէ՞ տնկած։ Հա։ Այն վաղ ոնց որ ծաղիկ էր նույնիսկ, ծաղիկներ էին։ Մեկը էստեղ, մեկը։ Հա։ Ինչ որ մի հատ բան էր տիրություն անում։ Հիմնարկեր ոնց էր, թե բարեգործական, երևի հոգնեցին թողին գնացին։ Էլ տիրություն չեն անում։ Համնայն դեպս լավ հով եկավ այդ կողմերից։ Ստեղ երաշտական դպրոց է, չէ՞։ Դպրոցի մոտ, այո։ Կարծեմ Հայկանուշ դանել է, թե ոնց ինչեր է տանում դպրոցը։ Դե պետի մոտենանք արդեն, որ ասեցիր։ Այսքան էլ թաղապետարանին մոտիկ է շատրվանները։ Ես Դավիթ Պետրոսյան, չէ՞, թաղապետ է եղել, չէ՞։ Այն մեր մոտ Լվովյանի վրա են շատրվանը, աշատրվանը չէ, ցայտ աղբյուրը որ կա, այն գեղեցիկ։ Ես իր արդին են, չէ՞, եղբայրները։ Չէ, ես կարծում եմ ինքնա։ Նա այն Երիցյան, չէ, Երիցյան ո՞նց է կոչվում, Ունիվերսամի եղբայրներից։ Հա։ Իրա հետ կապ չունի դա։ 2002-ից 9 թիվ է եղել։ Իսկ այն կողմը Սաֆյանն էր, չէ՞, ո՞նց որ Անահիտ։ Հա։ Անդեղ էլ Սաֆյանի հիշանդրինա։ Դե երիտասարդները արդեն չեն իմանա Սաֆյանին երևի։ Լավ, ինձ համբավ ուներ Սաֆյանը սովետի ժամանակ։ Ինձ անկեղծ ասած այդ մարդիկ երիտասարդական տարիներից ընդհանրապես չեն հետաքրքրում, ոչ մեկին չգիտեի։ Հա, այդ ճիշտ է, ձեր մոտ ժողկրտ բաժին ես իմ բան, չէ։ Այո։ Ինձ պատմությունները։ Դե մի հատ էս էլ տենանք, ընդունելություն ա ստեղ։ Պարային բաժին։ Ցուցանակ չկա, դե։ Հենա վերևը կա, ոնց չկա։ Չէ, այդ ցուցանակը։ Դե, հա, բա, հեսա կմոտենանք էլ։ Հա, ճիշտ է, Դանիելյան, հենա ես տեսա։ Հեսա, տես երեխիքը։ Գնում են, պարում են, երգում են, զբաղվում են։ Գեղարվեստի բաժին, նկարչություն, դիզայն, ավազի նկարչություն, խեցեգործություն, բատիկա, մի խոսքով ավագին լավ բաներ կան, պարային բաժին,
Հայկանուշ Դանելյանի անվան ինչա արվեստի դպրոց ասենց դենել դաշնավոր է նա նվագում երեխեքը գնացինք այս մասերում շատ եմ եղել Արի շատ չգնանք, որտեվ մի անգամից նոտարական բանը շուտ փաստաթղթերի տրամադրությունն է սկսում։ Այդ դիմացի շենքը ԶԱԿՍ-ն է մեր։ Որը։ Նոր նորքի այս։ Էս մի տեսակ շերտավոր։ Այո։ Այն ցախ կողմը ԶԱԿՍ-ն է, չգիտեմ առաջում ինչ է։ Հա։ Այս ինչ է, ստել այդ շուտ գրած։ Հա, էս այ մեծ ցուցանակը դժգոհում էր, արվեստի դպրոց, բայց ես դուրը փակել եմ։ Էլի Հայկանուշ Դանելյանի։ Դե նույն դպրոցն է, նույն շենքի մեջ է։ Կարող է տարբեր է, նա։ Էն, այնտեղ էլ էս ժամացույց կա, որ աշխատեր մի քիչ շատ կլներ, դրա համար չի աշխատում։ Դե դուս գանք։ Գովալի է, չէ՞ որ երեխեքը զբաղվում են։ Շատ հաճելի է, ու լավ էլ շարժ կար, նկատեցի՞ր։ Հա, ես արջիկն էլ տեսան։ Հա։ Հավեսով գալիս էր։ Նիս պատ պալկի էլի։ Քանի որ մեր խոսալուց մարդկա հայերեն է սովորում, կներես, բայց ուղեմ քեզ, գովալի չի, գովելի։ Գովելի։ Սխալ կսովորեն։ Հա, ես շատ լուրջ է ես բանը, որոգման հարցել են այն։ Հա, բա ինչ անենք, հայլի դնենք, որ են էլ տենան, հայլի միջոցով են շատրվանները։ Ճիշտ ես ասում, հա։ Ստրաուսների պես գլուխը պահում են իրանց։ Հա, կատենց մոմենտ նկատվում է։ Բավջի ես ծառուղին լավն է շատ։ Հավես այս ծառը, հա, շատ լավն է, դեսա թաղապետարանի լուսամուտի ծերևում այս ծառուղին, դրա համար։ Բայց ես մեկը չի երևում, էլի լավն է։ Դե լավ, կատակ արեցի, հա, այս էլ անտիր, հա, այս մարդը ինչ ծածր, ձենով ջութակ է նվագում։ Ինեսը չի պարապում, չէ՞ արդեն ջութակ։ Չէ։ Հավեսով սկսեց, բայց հետո չգիտեմ։ Շատ հավեսով սկսեց։ Ինձ թվում է այդ դեպքում այդ դասատուների մեղքն է, էլի, եթե հավեսով սկսում են ու հետո թարգում են։ Դե իմ դեպքում չէի ասի, որովհետև այդ դասատուր շատ լավն է եղբորս։ Դե երկուսից մեկը վատն է արել, ուրեմն։ Ուրեմն ես էի վատը։ Երկե ունենա։ Լա-լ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 ա-
Եթե կողքը կանգնես, երկես գործերը ակին սկսի լավ գնալ, անհետ, լավ ես երկում։ Բայց ինչ է, երկել է ամոթը։ Thank you.
Ուրեմն Ալեքսանդր երաժշտի անունը մենք իր հետ անջատեցինք, զրուցեցինք, հետո որոշեցինք մի քիչ ինքը պատմի ու այդ պատմածը ես սխալ եմ սխմել, չի ստացվել մինչև այդ մեր խոսակցությունը եղելա, նկարվելա, որը հեչպետ չէր, որ նկարվի, իսկ հետո պաստորեն ես սխմել եմ, մտածելով, որ նկարում եմ, ուղակի անջատել եմ, հետո կեսիս տեսա, որ սև է ինչ-որ, մի խոսքով, ես փորձեմ իմ Անահիտը, որ իմանա, մի հատ էլ լաց կլինի, պրոֆեսիոնալները, որտեղ եք, որ աշխատել եք այդ ռադիո կոմիտեում, իսկ ղեկավարը Գևորգ Այազգանը չեմ հիշում, Աջեմյան, մի վաղ Խուճուջ Մազերով տղա էր, չէ, չէ, Խուճուջ Մազերով չէր, ձեզ բան էր, քաչալ տարիքով մարդ էր, հա, դուք ուրեմն վաղուց եք նվագել, հա, այդտեղ Գևորգը եղել է ղեկավար այդ կամերայինի մեջ պետական, ի՞նչ եք ավարտել, կոնսերվատորիա թե, հա, կոնսերվատորիա ավարտել, դե եկեք այդքանը գոնե ասեմ, մենք զրուցենք, հա, եթե դեմ չեք, խնդրեմ, մի խոսքով ես փորձեմ մի թեթև պատմեմ Ալեքսանը այդ ինչ էինք նկարել, որը չի ստացվել. Ուրեմն ինքը դե արդեն լսեցիք, կոնսերվատորիա, երաժշտական դպրոցը ավարտել, կոնսերվատորիա ավարտել, աշխատել է այդ սախսովետի ժամանակ, հետո ուրեմն դե այդ որ ռեստորանում բանում է, հետո ասում է ինքը, ես որ ասեցի, իսկ հիմա օրինակ ինչի՞ չեք, ասենք այս երաժշտական դպրոցում դաս տալիս, ասեց, գիտեք, ես դաս տվել եմ ժամանակին, մի 4-5 տարի դաս ա տվել, դե բայց երիտասարդ ժամանակ, ասում է, այդքան դուրս չի գալ այդ գործը, հիմա էլ հասակս արդեն 60-ը անցեմ, որտեղ ասում է, որպես երաժիշտ սկսում եմ հետ գնալ ես, երբ որ դասեր եմ տալիս, էլի, դրա համար ասում է, չեմ ուզում, սենց ասում է, նստում եմ, ինձ համար նվագում եմ, այդքան է, ոնց որ թե, մնացածը արդեն կլսեք, հա, ու մեկ էլ ինքը այդ արկեստրում նվագել էր, սենց Հայր ջան կներեք, այդ տենց սխալից համար, այս ծիտը երկեց հիշեցի, գործիկ իմ ասին էլ ասեց, լավ երկում, գործիկի մասին էլ ասեց, ասում է, էժանագին չինական գործիկ, հա, ունեի ես լավ գործիկ, բայց մաշվել է վերանորոգման կարիք հասկում, տենամ, չգիտեմ հլը, դե հասկացա, որ գումարի հարցա, դե մնացածը ստացվել է, լսենք, նայենք, հանկարծակի անջատվեց, ես ասեցի, որ դուք շատ լավ էիք նվագում, ուղակի ձեր ջութակը լավը չէր, թե չէ, գործիկս չի համապատասխանում այն պահանջների, ինչ որ հիմա ինձ անհրաժեշտ է, ու մեկ էլ հնարավոր է, չէ, ինչ որ ձայնը բարձրացնի, էլի, ինչ որ սարք միացնել, սարքը ընդհանրապես դինամիկներ, հա, երևի սովոր չենք սարքեր միացնել, սա էլեկտրո ջութակ չի, սա գիտեմ, ուղղակի դուրս է նվագելու համար շատ ցածր է, էլի, դե ինձ ճիշտ ասած ինձ այսքան չի բանանում ձայնը, ինձ այսքան տեղն էլ որ լսվին ջութակը, ինձ հերիք է, որտեղ դուք եք աչքին կստանում, չէ, լսող անսողները լսում են, իրանք մոտ էսենց ահագին տարածքում լսվում է, բայց տեղեր կա, որ ասենք վաճառողներ կան, խանութներ են, ընդհակառակը չեն ուզում, որ ասում եմ մի նվագի, բան ասում եմ ստեղ կան, ստեղ էր, որ ես իրավունք ունեմ իմ աշխատանք անել, այդտեղ իրանք չեն ուզում այդպես բարձր ձայն լինի, կարողա դուք ճիշտ եք, կարողա ջութակին չի սազում այդպես, հա, այնպես ահուկցել, ուբլիչնես, հա, այնպես ջութակներ կան վարպետների, որ իրանք շատ լավ ձայն ունեն, հզոր ձայն ունեն, տեմբրը շատ լավն է, բայց թանկարժեք գործիքներ են դրանք, իսկ օրինակ այնպես առաջարկներ բան չի եղե սրճարանում, ռեստորանում, ես նվագել եմ սրճարաններին, հա, նվագել եք, հա, քանի ամիսներ նվագել եմ որոշ ռեստորաններին,
Եղել է հրավիրել են ես կողմում, բայց խուսափում եմ հիմնականում, որ չէ խուսափում, այլ կան լավ մարդիկ կան, որոնք ասեն գնահատում են, եղել է որ գնացել եմ, գոհ եմ մնացել, ոչ թե ասեն գումարային, այլ իրանց մակարդակից, բայց մարդիկ կան, որոնք ասեն չեն հասկանում, ասում են ես երկը նվագի, եսի նվագի, ես ասում եմ այդ երկը ես չեմ, հա տես բաներ ես, այո տես բաներ ես չեմ մանում, եթե նույնիսկ ասում են կարոյի պարը, ասում եմ կարոյի պարը տեքստով է, կարոն տեքստով բարդ աշխատանք է կատարել, կարոյին ճանաչում էիք, ինչ որ բանով էլի սենց անձնապես չէ, հերակա ձևով է, տեսել եմ բան սենց, բայց նույն հասակակիցը չենք, ինձանից շատ մեծ է, շատ մեծ է, շատ երիտասարդ մահացավ, ես փոքր է, ինքը արդեն տարիքով է, շնորհակալություն շատ Ձեզ հաջողություն, ձեզ առողջություն, իսկ ձեր անունը միատասեք, իմանան։ Ալեքսան Պորտուգալյան։ Պորտուգալյան։ Ալեքսան ազգանունս Պորտուգալյան։ Ինչ է դա ազգանունը։ Այո, Պորտուգալյան, հա։ Հայերեն իսկական Պորտուգալյան հայերը, բայց հետո որ թարգմանում են ռուսերեն, ռուսները չունեն ՓԹ, գրվում է ՊՏ։ Ուտենց այնքանը տենց եղա, ապականել են, դարձա պորտուգալյան։ Դե ձեզ հաջողություն, տեսնես ես, սրտանց ցանկանում ենք ձեզ էլ առողջություն եւ ձեր ուրներին հաջողություն, շնորհակալություն, տեսնես ես։ Յանայիչ, ի՞նչ ես բանա ճարա Անցավ։ Աշխատում եմ անցնի։ Աննայտը լացա։ Բարևս եք։ Ոչինչ։ Հետևում ենք, շատ հաճելի է։ Շատ տխուր մոմենտի մոտեցակ Աննայտը լացա։ Ինչի համար։ Ընջուտակարը շեշտեցին դեկան։ Այդպես է, խիմիկներին է չգնահատեցին, դրա համար այս օրին ընկանք, վատ տարիների մեկնեցին գնացին։ Այո։ Լավ եղեք, առողջություն։ Շնորհակալություն շատ։ Բա Անայիտ։ Խիմիկներն էլ լացելնելու։ Դե որը ցենս։ Ֆիզիկոսներն էլ։ Հա, ճիշտ է, ճիշտ է, այդ ուրիշ է։ Շատ հաճելի համեստ մարդ էր։ Դե լավ։ Ինչ ինտելիգենտ։ Բայց ասեմ քեզ, ես ջութակահարներ գիտեմ, որ ասենք արկեստրներում բանում նվագում էին ու վերջերս օրինակ կոնկրետ մեկին հանդիպեցի, մի 7 տարի է ասում է գործիքին չեմ մոտեցել, ասում եմ բաչես։ Հա, Անայիտ անունը տվեց, ես կանգնացրեցի, չեմ ուզում անունը ասեմ։ Ասես դե հիմա լրիվ ուրիշ գործեր ա, ուրիշ բաներով եմ զբաղված, ուղղակի տրամադրություն չի լինում բացարձակ։ Բայց ես մարդը տես պաստորեն ուրիշ գործերով չզբաղվեց, դե բայց կարող ընտանիք չունի, մի խոսքով պայմանները տարբեր են մարդկանց մոտ։ Կարող է դա միակ ելքն անտագոյություն պահպանելու։ Հետի միտքը ինչ-որ դատել, համեմատել, հանկեղծ ասած տափակություն էր, հրաժարվում եմ, ով ոնց կարա։ Անայիտ ջան, կարծում եմ հրաժեշտ տանք, գնանք մեր հյուրերին պատրաստվենք դիմավորել, բայց պետք է ասեմ վսյոտեկի, շատ ազդեցիկ ու տպավորիչ է, երբ որ հանդիպում ես մարդ, որը հավատարիմ ամենում։ Իրա, չէ, գործին, իրա, սիրված գործին։ Չնայած ոչ մի պայմանների։ Դե լավ, լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։